Պարոն Դավթյան, ելի նույն կոնտեքստում է հարցս, խնդրում հստակ ասել, նման դեպքերում, ի վերջո ով է պատասխանատվություն կրելու այսքան զոհի համար, և կան մարդիկ, որոնք որ պատասխանում են պատասխանատվություն կրել, այնտեղի հրամանատարական կազմից մինչև ավելի բարձրաշան պաշտոնյաներ, հայկական զինված ուժերում և Արցախում։ Շնորհակալություն։ Հիմա եւ երկրորդ հարցը զուգահեռ, նաեւ դուք ուսումնասիրել եք, թե դուք ասեցիք 4 դեպքը ինչ է, որ ջնայհուսից էր, դա հասկանալի էր, իսկ մյուս դեպքերը ուսումնասիրել եք, թե կոնկրետ ինչ պատճառներով են եղել, արդյոք քրեական ենթամշակույթի, ինչպես վարչապետն է հաճախ նշում, տարեր կան այդտեղ, դրա պատճառով է, որ այդ քրեական ենթամշակույթն այնտեղ բուն դրել, բանակում եւ այդ պարքերը այսպես ծնունդ են տալիս նման հետևանքների, նաեւ տեսակետ կա, որ Հայաստանում տիրող հասարակական դաշտում տիրող լարվածություն ու ատելության մտնոլորդ ինչի մասին այդքան խոսում են, նաև տեղափոխվել է բանակ։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Դավթյան։ Շնորհակալություն։ Առաջինը պատասխանատվության վերաբերյալ, մենք ունենք օրենք, օրենքի սա արժեք հավասարեն բոլորը, եթե եւ մեղավորը որոշի դատարանի վճռով, երբ որ դատարանի վճռները կլինեն, այնպես որ նշանակել պատասխանատու էր հիմա որևէ դեպքի հետ կապված, կգտնեն ոչ ճիշտ։ Ինչ վերաբերում է կարգապահական կառավարության վաստակ ուժերին, այո, բոլոր դեպքերով ծառայական քննություններ անցկացվում են, ելնելով ծառայական քննության արդյունքներով մենք ունենք եւ կարգապահական կառավարության ոչված բոլոր իրավունքներով կատարված սպայական կազմը եւ պաշտոնի ծառայություններ եւ զորացրումներ եւ ծառայական ապահովությունը, կարգապահական ուժերի բոլոր գամը ունենք տարբեր ժողով, նաև ասեմ, որ ունենք նաև խրախուսումներ, որոնք կանխել են ինքնասպանությունը, նույնպես ծառայական քննության արդյունքով կան անենք, դա պատասխանատվության հետ կապված։ Ինչ վերաբերում է, որ նորից շեշտեմ, օրինակի համար, ես այնպես ասեմ, ազգանունները չնչեմ, քան որ անձնական որպես խնդիրներ հետագայում չլինեն, մենք ունեցել ենք գնդապետի մահվա հիվանդության պատճառով 93 թվականից ծառայող էր եւ ասենք կար եւ ինչ պիտի ու պատասխանատվության ենթարկվում էր գնդապետ, ասենք 1 տարի կամ 2 տարի հիվանդ էր, փորձենք ամենտեղ էր բուժելու եւ իմանալով անդերս, որ մահանալու է եւ մահացավ։ Սպանության մասով դա ասեք, քրեական օրենսգրքով կամ քննություններ են տանում։ Ես հիմա որևէ բացատրություն ասեմ, մեղավորը սա նշանակեմ մեղավոր որևէ մեկին։ Դա պետք է պատասխանի քրեական գործի շրջանակներում։ Ընդհանուր մեզ գլոբալ են, ինչ որ մենք պատկերացնում ենք, էլեմենտներ իհարկե բանակում կա, ինչպես նաև հասարակության մեջ, եւ չի կարող հասարակություն լինել, բանակում չլինել ինչ որ երևույթներ այն հասկացողության, որը ասում ենք, իհարկե կան։ Եվ դրա վերաբերյալ կոնկրետ միջոցառում այսօր մանավանդ դետրա հարցով բավականին շատ հարցեր եղան, պարզաբանումներ եւ նաեւ բավականին շատ աշխատելու դաշտ իհարկե ունենք։ Այդ հասարակության ատելության մտնոլորտը մենակ հրապարակ թերթնա արձանագրում։ Չէ, ես ինձ հետաքրքիր է, էլի։ Հիմա դուք այդ ատելության մտնոլորտը սերմանում եք, թե ոնց։ Դուք պետք է ինձ դուր չտաք։ Ես իմացեք ինչ եք ասում։